այսօրվա տնտեսական ցուցանիշները սկսել են բարելավել 22 թվականից հետո ռուս-ուկրաինական պատերազմից հետո։ Այսօրվա տնտեսական մոդելը բավական պրոբլեմային է։ Այն պահին, երբ պատերազմը կաղնեց եւ Ռուսաստանի նկատմամբ սանկցիաները վերանան կամ թեթևանան, մենք ունենալու ենք լրջագույն խնդիրներ։ Ես կարծում եմ, մեր ժողովուրդը այդ խնդիրների խորությունը լավ չի պատկերացնում։ Եվ ոչ ոք չի էլ փորձում ներկայացնել այդ խնդիրների իրական ծավալը։ Եվ սրա հետ մենք առնչվելու ենք։ Եվ առնչվելու ենք հաջորդ 5-ամյակում անկասկած։ Մեր տնտեսությունը պետք է ունենա արդյունաբերություն, պետք է արտադրենք մի ապրանք, որը մրցունակ պետք է լինի արտաքին աշխարհներում։ Մենք պետք է ճիշտ գնահատենք, թե մեր շուկաները որ շուկաներն են։ Եվ չի կարող քո տնտեսական քաղաքականությունը քո արտաքին քաղաքական նախապատվությունների հետ չի կարող հակադրության մեջ մտնել։ Այնինչ կա այսօր, ուղղակի ինձ համար մի քիչ շոկային է զուտ արհեստավարժության տեսանկյունից, պրոֆեսիոնալիզմի տեսանկյունից։ Դու հայտարարում ես, որ գնում ես Եվրոպական միություն, Եվրոմիության հետ քո արտաքին առևտրի ծավալը ընդամենը 7%-ի չափ է, թե չեմ սխալվում, մոտավորապես։ Չէ, ոնց որ մի քիչ ավել է, բայց մի քիչ ավել։ Դու ասես շպագատի մեջ ես, քո արտաքին քաղաքականությունը ու քո տնտեսական շահերը լրիվ այլ հարթությունների վրա են։